Հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է ֆերմերային շարժում հասարակական կազմակերպության նախագահ Սարգիս Սեգակյանը։ Մենք խոսելու ենք ընդհանրապես գյուղատնտեսության մասին, գյուղատնտեսության վիճակի մասին, որովհետև տարբեր առումներով, տարբեր տեսանկյուններից այս խոսակցությունը բազմիցս վարվել է, բայց ուրեմն գնահատական ընդհանրապես գյուղատնտեսության վիճակին առայժմ տարբեր մարդկանց կողմից տրվում է բավական հակասական, կատարում են ինչ-որ քայլեր, կառավարությունը ներդրում է սերմացու, որոշակի ինչ-որ քայլեր են արվում։ Ես կուզենայի, պարոն Սեգակյան, որ դուք ընդհանրապես ներկայացնեիք հիմա Հայաստանում գյուղատնտեսության վիճակը, ինչպես եք դուք պատկերացնում այն։ Մենք գիտենք, որ գյուղատնտեսությունը շատ երկրներում սուբսիդավորված ոլորտ է, ինչպես է դա իրականացվում Հայաստանում, ինչ խնդիրներ ունի գյուղատնտեսությունը, սկսած նյութատեխնիկական բազայի, պարկեր վերցնելու հնարավորությունի, իրացման հնարավորությունի և այլ, և հետո ավելի մանրամաս ենք անդրադառնանք հարցերով, ինչ-ի՞ն։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ուրեմն գյուղատնտեսության վիճակ այսօր բավականին վատ կարելի համարել, ինչ առումով, ասենք գյուղնախարարությունը ինքը ներկայացնում է, որ ամեն ինչ լավ է, զարգանում է, գյուղերը շենանում են, գյուղացիների վիճակը լավ է, գյուղատնտեսությունը զարգանում է, բայց իրականում պատկերը մի քիչ այլ է։ Եթե շփում ունեք գյուղերի հետ, գյուղեր գնում եք, կտեսնեք, որ գյուղացիների մոտ բավականին դժգոհություններ կա, գյուղատնտեսությունը բավականին հետ զարգացում է ապրում, գյուղերը դատարկում են, գյուղացիները ավտոբուսներով ամեն օր հսկայականակ մեկնում են երկրից, արտագաղթում են, որը փաստն է, ապացույցն է այն բանի, որ իրոք գյուղերում վիճակը վատ է։ Ինչ առումով, թողի սեպականաշնորհումի 91 թվականից սկսած մինչ օրս, ես ասել եմ բազմաթիվ առիթներով, որ երկրում իրականացվել և շարունակվում է իրականացվել սխալ ագրարային քաղաքականություն։ Այդ քաղաքականության արդյունքում է, որ ֆեոդալիզմը ներխուժել է գյուղեր, գյուղերում ուժեղ վևեռացումներ են գնում, մի քանի խոշոր հարուստներ, նրանց կողքը աղքատ գյուղացիների բազմություններ հսկայականակ, և այս արդյունքում փաստորեն գյուղացիների վիճակը անտերության են մատնված, այսպես կարելի ասել, գյուղացիները, և նրանց վիճակը գնալով ավելի վատանում է։ Նախ մի քանի գլոբալ կարևոր հարցերի վրա անդրադառնամ։ Հայաստանը ինքը իրանից սակավահող երկիր է, մենք գյուղատեսական նշանակության հողեր շատ քիչ ունենք, մոտ 1,391,000 մոտ սահմանում, որի մեջ մտնում են վարելահողը, 494,700 հեկտար խոտարկներ, արոտավարեր, բնական տնտարկներ և այլ։ Եվ այդ մշակելի հողատարածքը հիմնականում մեզ մոտ 560,000 հեկտարն է դրանից, որը այդ հենց այդ սխալ ագրարային քաղաքականության հետևանքով այսօր դեգրադացիայի է ենթարկվում, այսինքն հետ զարգացում է գնում, էրոզիայի է ենթարկվում, գնում է Հայաստանում անապատասխան մի վտանգավոր տենդենց։ Հայաստանը դուք գիտեք, որ 94 թվականին ստորագրել է ՄԱԿ-ի անապատասխան դեմ պայքարի կոնվենցիան, այնտեղ կա պարտավորություններ, բայց իրականում տեսեք, պետությունը չի էլ թաքցնում, նա ասում է, որ պաշտոնական տվյալներով 37-40% այսօր մեր մշակելի հողերի չի մշակվում, դեգրադացվում է, բայց իրականում, եթե հետազոտություններ արվի, իրականում այդ տոկոսը կազմում է 60-70%, որը սարսափելի տոկոս է։ Եթե մի նորմալ երկրում մենք ապրեինք, պետք է իշխան գյուղնախարար եղել են 91 թվականից այսքան, բոլորին պատասխանատվության են տալիս, բայց մարդիկ գալիս աշխատում, տեղափոխում են ուրիշ գործի, ոչ մեկ պատասխան չի տալիս և հողերը հետով դառնում են անմշակ։ Մենք կորցնում ենք հողերը, հողը գիտեք ինչ, հողը կենտանի օրգանիզմ է, երբ որ հողը չվարեցի, չմշակեցի, նորմալ նրա հետ չվարվեցի, նա պնդանում, քարանում, կորցնում է իրեն հատկությունները, և նրանից հետո գուտանը չի մտնի այդ հողի մեջ, գյուղատեսական գործիքը չի մտնի այդ հողի մեջ, այսինքն այդ հողը դառնում է ոչ մշակելի։ Դա դեր մի կողմը թողեք, որ այդքան տոկոսը չի մշակում, իսկ այն մշակվող տոկոս, պատկերացեք, ես կարող եմ ասել, դուք ինքներդ տրամաբանեք, գյուղնախարարի մագաղտակով հայտարարություն է արվում, որ վարը ավելորդ պրոցես է, ավելորդ գործընթաց է, եկեք վարից հրաժարվեք։ Պատկերացեք, Հայաստանի հողերը տարիներ շարունակ վարվելա, ես ձեզ մի քիչ մասնագիտական առումով ասել, որ
հողը սովետական տարիներին իմիջիայլոց լավ գյուղատեսություն էր բարում։ Տարին մեկ անգամ 25-ից 35 սանտիմետր խորությամբ կտրվում շրջում գութանի կողմից, շրջում փոխեցվում էր, ընդտակի պասիվ շերտը բարձրանում էր վերև, վերևի ակտիվ շերտը իջնում էր ներքև, արևի հետ ջուր, ջերմություն, լույս և այլն, այս ամբողջ այս լավ պայմանները ստեղծվում, դրանից հետո այդ մակերեսային մշակություն էին կատարում կուլտիվատորներով, ցականներով, այլ լրացիչ հողամշակման գործիքներով, այդ ամբողջը ստեղծում էր պայման, որ սերմը հետագայում հողի մեջ գցեն, ազարատ արմատները տարածի և լավ բերք տա, աճի լավ բերք տա։ Այս մասին խոսում է ներկա նախարար Սերգո Կարապետյանը։ Նա բացահայտ հայտարարել է ձեր լրագրողներին, որ վարը ավելորդ է եկեք հրաժարվել։ Եվ պատկերացրեք, հիմա նախարարը ինչ ասում, ինքը գնաց Արգենտինա, այնտեղ խոնավ հողեր են համատաբար, հողերը փխրուն հողեր են, այնտեղ պետք չի խորը մշակել, ինչ-որ բաներ է տեսեք, ովքից է չգիտեմ ովքեր ինչ հուշեցին, եկել հայտարարումը ավելորդ է։ Սովետական տարիներին ձեզ ասեմ, որ բազմաթիվ համամիությունական նշանակության և հանրապետական նշանակության ագրոխիմիայի ինստիտուտներ կային, գիտարտազոտական, բուսաբուծության և այլ մասնագիտական տարբեր ձեռնարկություններ, որտեղ աշխատում էին շատ պրոֆեսիոնալ դոկտորներ, մասնագետներ և այլն։ Հիմա այդ աշխանի մասնագետներ մենք չունենք, ես որպես ոլորտի մարդ եմ դա հայտարարում ասում։ Եվ ոչ մեկի մտքով այդպիսի բան չի անցել, որ հանկարծ մեկը ասել բերեք Հայաստանում վարից հրաժարվեն, ասենք մակերեսային մշակ, ինքը ինչ ասում, ինքն ասում եք 8-ից 10, 12 սանտիմետր խորության միատ մակերեսից թեթևակի մշակեք, ասենք բավական է, ուցան ենք, ախր չէ, որ տակի շերտը որոշ ժամանակ հետո մենք կորցնում ենք, այդ կորցած շերտը արդեն վերականգնել չի լինի, եթե ուզենանք դա վերականգնել հետագայում, մելուատիվ աշխատանքներ են պահանջում, որը հսկայական ֆինանսական ներդրումներ են պահանջում, եթե ասենք վարի համար 10 դոլար պետք է ծախսի, օրինակի համար եմ ասում, հիմա արդեն մելուատիվ աշխատանքների համար 200 ծախսի, տեսեք ինչքան ավելի բարդ մենք կկորցնենք հասնելու այդ հողերը։ Անվար մշակությունն, ասեմ ձեզ, ընդհանրապես գոյություն ունի տարբեր երկրներում, նույն Ռուսաստանն էլ, օրինակ ասենք Պավոժեի, Վարոնեժի և այլ այդ մասերում կա քամու էրոզիաներ գոյություն ունեն, որ քամիները քշում հողը տանում են, այդ մասերում չեն փխեցնում, այնպես տակից փխեցնելով գնում են պլոսկորեզներ կան, հարտադիչներ, դա Մալցևյան հայտնի մի գիտնական կա, ժողովրդական ակադեմիկա, նա առաջարկել է այդ տարբերակը, գիրքն էլ գրված է «Բես բլուժն է ապրապոտքը պոշվի», և այդ տակից փխեցնելով գնում են, հողը չեն շրջում, որպեսզի այդ փոշիացում, քամու էրոզիա բան տեղի չունենա։ Հայաստանի պայմանները մանավանդ գիտեք, այդ մշակության ձևը վար, անվար և այլ ընդում են ելնելով բնակլիմայական պայմաններից և հողի տեսակից, կազմից, ինչպիսին է, Հայաստանը ավելի չորային կլիմա ունի հիմնականում, մեր հողերը սևա հողեր են կամ տարբեր գորշ հողեր են և այլն, մեր հողերի պայմաններում դա նպատակահարմար չի։ Ինչ են արել իրենք, մի այսպիսի ֆոկուս են արել, ձեզ ասեմ, ինձ հրավիրեցին ամերիկյան ETG կազմակերպություն կա, որ Շիրակի մարզում անվար տեխնոլոգիայով հացահատիկի ցանկ է կատարում, պարոն Սետլադյան, եկեք ձեզ ցույց կտանք ինչպես ենք մենք անում, լավ արդյունք է տալիս և այլն։ Բանից պարզվում է այն հողում, որտեղ որ իրենք անում են դա, նախորդ կարտոֆիլ է մշակված եղել, և կարտոֆիլը երբ որ քանդում են, կարտոֆիլո կապացելները, կարտոֆիլի քանդիչների այդ խոպերը, որ մտնում են հողի մեջ, կարտոֆիլը այսպես դուրս է գալիս, այդ ցանցով տեղափոխվում փոխադրիչով, այնտեղ դաշտի վրա է թափվում, բանվորները գիտեք, դույլերը հավաքում, նստում են դույլերը ձեռքով, և իրանք այդ բավականին խորությամբ դա, երբ որ հողի մեջ մտնելով, փախեցնելով գնում է, մոտավորապես ինչ-որ ձևի մոտենում է գութանի պրոցեսին, հասկանում են, այսպես ասած, իրենք ոնց որ վարանում են դրանով, նոր դրանից հետո արդեն ցանկ են անում, շարկացանը մտնում է, դրանք խոպիկներ կան, և սկավառակավոր խոպիկներ կան, դրանք որոշակի քանակությամբ ապոց են բացում, հետևից ծերմերը փչում, ծածկում և այդ պրոցեսը գնում են։ Սա իրենք չեն ասում, որ մենք անում ենք այն հողերում, որտեղ որ կարտոֆիլ են նախորդ մշակված, այլ իրանք հայտարարում են, և երբ որ այս վերջերս մի առույթով կենտրոն հեռուստաընկերություն էր կարծեմ, ինձ հրավիրել էր, գնացինք
հացադիկի էսերմեդը որտվել է նիկիչեդու էսերմեդի հացին կանդադարնամ, ես միազինի տնտեսություններից մեկը գիտական կենտրոններից ճյուղնախարարության, եմ ես հետ մի տարեց հին գիտնական էր, երբ որ մոտեցանք այդ սերմերին նայելու, ես մի անգամից հաստվի, ասի կներեք, երբ որ ցաներ եք այդ սերմերը, դուք վար արել եք, թե չէ, բարսիտ բա ոնց, առանց վարի ոնց կլինի, բարսի բա ձեր նախարարը հայտարարում է, թե վարը ավելորդ է, իսկ այդ մարդը վատ վիճակում հայտնվել, չգիտի ոչ ենա նախարարի պաշտպանի, նախարարության աշխատող, ոչ ենա որպես գիտնական ճիշտ ասի. Ես ձեւի վիճակի աչքին կանգնած, դու գիտեք, որ աշխարհին գլոբալ մասշտաբով մեծ մարտահրավերներ են սպասում. Եվ եղանակի հետ կապված, եւ սովի, աղքատության, եւ պատկերացեք, պարենամթերքի դիֆիցիտ է սպասվում. Բնակչությունը թափով աճում է, պարենամթերքը պակասում է, չի երիկացնում, եւ մեկ շնչին ընկնող պարենամթերքի քանակությունը պակասում է. Բնական է, եթե պակասեց, այստեղ գների թանկացումներ է գալիս արդեն։ Մատը ունի մի կառույց, որ կոչվում է պարենի գյուղատեսական կազմակերպություն, ՖԱՕ։ Դրա ղեկավարը, Ժակ Ջուֆը, մի անգամ մի առիթով ասել է. Զարգացող երկրները, պարենամթերքի քանակությունը պետք է ավելացվի, ինձ ձևի, զարգացող երկրներին առաջարկում է կրկնապատկել պարենամթերքի արդարադրությունը, Հայաստանը գիտեք զարգացող երկրների շարքին է պատկանում, իսկ զարգացած երկրները 60-70%-ով ավելացնում։ Պատկերացրեք, ինչպես արդարադրությունը մենք քանակը ավելացնենք, դու գիտեք ավելացնելու երկու մեթոդ ունի, առաջինը դա ինտես, մեկը դա հողատարածներ, մեկը դա նոր տեխնոլոգիաների, նոր սերմերի եւ այլն դրանց կիրառությունն է, որ Հայաստանում մի քիչ գիտեք դա այդ ինտենսիվ մեթոդը երազանք է մեր գյուղացիների համար, այն առումով որ փող չունեն, միջոց չունեն, հնարավորություն չունեն, այսօր գիտեք գյուղացին ով ինձ սեր ցանում, այն էլ ճարում է, այն էլ ցանում է, անկախ նրանից որակով է, ծլունակ է, լավ բերք կտա, վատ բերք կտա, մեկը կարողանում է միջոց ունի պարադան ճարում բերում օգտը, մեկը չունի չի օգտագործում, ունի ձեր թունակի մի կատներ և այլն։ Այստեղ նոր տեխնոլոգիաների առաջավոր մեթոդների դրանց մասին խոսալը մի քիչ ուրիշ է։ Մյուս մեթոդներն է, որ մեր ցանկատարածությունները մեծացնենք և նրանց հաշվին մենք արդարադրանք ավելի շատ ստանանք։ Ցանկատարածությունները դուք գիտեք երևի, որ սովետական տարիներին հսկայական միջոցներ օգտագործվեցին, ֆինանսական միջոցներ, և բավականին խամու խոպան հողեր, քարքարոտ հողեր, ավիացված, ակտալիացված և այլ հողեր վերածվեցին վարելա հողերի։ Այսօր դժբախտաբար ոչ միայն նմանատիպ գործընթացներ չեն կատարվում, այլ եղածը չեն կարողանում պաշտպանել և կորում են, այդ հողերը մենք կորցնում ենք։ Ես չեմ հասկանում, ես պետությունը ինչ է մտածում, իշխանությունները ինչ են մտածում, ափսոս չի այդ հողերը, ես ասեմ նույն սովետական տարիներին, երբ որ վար էին անում, ցանկ էին անում և այն գալի, հսկողություն կար, տրակտերը գնաց այս մասը վարեց, հետեք ավ այս մաս, նայում էին, արանք հանգած չմնաց, բաս թողած ինչ-որ հողատարած չկործրեցին, եթե հանգած նմանատիպ դեպքեր լինեին, պատասխանատվության էին ենթարկվում, իսկ մի հսկայական հազարներով, հեկտարներով մենք հողատարածներ ենք կործնում, ոչ մեկ ոչինչի համար պատասխան չի տալիս։ Տեսեք, նույն մենք խոսեցինք նոր սերնաբուծության մասին։ Վերջապես Հայաստանում կառավարությունը մտածեց, ասեց, դե սերնաբուծական կայանները քանդեցին հողի սեփական աշխատման ժամանակ, մենք ունեինք բավականին լավ ադապտացված, տեղին ընտելացված սերմեր ստացած ժամանակի ընթացքում, որոնք ինչ-որ ձևի կորչեցին, անհետացան և այլն, և դարձավ Հայաստանը փորձադաշ, դսից բերեցին սերմեր, մեկը ծլեց, մեկը չծլեց, այս ժամանակի ընթացքում ընտելացան և այլն։ Եվ պետությունը մտածեց գյուղնախարարության միջոցով սերմնաբուծության զարգացման ծրագիր մշակեց 2010-14 թվականների, որ նախատեսում էր այդ մի քանի տարվա ընթացքում Ռուսաստանի Ստավրոպոլի երկրամարզից սերմանյութ, էլիտար ցորենի մի քանի տարատեսակներ ներկրել Հայաստան, բավականին լավ սերմեր են, ռուսականները որակով նորմալ, և առաջի տարին ուրեմն մոտ 950 տոննա ներկրեցին, գիտեք ոնց, մեկ որոշվեց, ասեց 1 հեկտար ունեցող գյուղացում տան, հետո այդ 1 հեկտարը որոշեցին դարձրեցին 3, 3-ը դարձրին 5, 10, եկավ դարձավ 15,
ժամանակ ես Գյուղախարության կոլեգիայի անդամն եմ։ Եվ աղմուկ բացացի կոլեգիայում, ասի, չեմ հասկանում։ Դուք վերում եք գյուղացու համար եք վերում եք սերնացուն, թե օլիգարխի համար եք վերում, Հայաստանում 15 հեկտար ունեցող գյուղացի չկա, դա արդեն գյուղացի չի, որտեղ հողի սեպականաշրջանը եղավ, դուք իմացեք ինչ կան հողակտոր հասար, միջինը 1-2-4 հեկտար հողատարած, Կարարձյան դաշտում ավելի քիչ, այն լեռնային մասերում մինչև 3-4 հեկտար մոտավորապես համարյա հասա, բայց ինչ 15 հեկտարը ուր են լեսնին ներգացած թվերը ուր։ Ինչև են նրանք ասեցին, թե մենք բերում ենք սերմակարտադրողների համար։ Սերմը կարտադրենք, ստանանք առաջի վերարտադրություն, կտանք գյուղացիներին։ Եվ այդպես էլ արեցին, դե ասենք հաջորդ տարին էլի սերմ կներկրեն, բայց այս առաջի վերարտադրություն ստացածը կգումարեն դրան, էլի նորից կբաժանեն, և այսպես սերմաբուժությունը կզարգանա։ Երբ որ առաջի վերարտադրությունը բաժանեցին գյուղացիների, գյուղացիները ոգևորված ընդունեցին, ցանեցին և բավականին վատ արդյունք ստացվեց ցանկից։ Բավականին ցողունը ցածր, անվորակ, բերկատվություն չկա և այլն, ու սկսեցին դժգոհությունները գյուղերից։ Ինձ էլ մենք կառույցներ ունենք Հանրապետության տարբեր մարզերի տարբեր գյուղերում, այնտեղից է դժգոհությունները եկավ, դուք գիտեք, թերթերներ գրեցին, հեռուստատեսություններ և այլն, հիմնական տեսեք դժգոհությունը ինչն էր, ըստ ինձ, պատճառը հետևյալն էր, երկու հիմնական պատճառ, առաջինը, խապել են նրանք գյուղացներին, այդ իսկական էլիտա սերնացուի առաջի վերարտադրություն չեն տվել, նրանք կարողա գնացել են, ես իմ ենթադրությունն եմ ասում, չեմ ասում այդպես է, գնացել են էժանով անվորակ, այսպես կոպիտ ասած աղմաղ սերմ են գտել, բերել դեմ են տվել գյուղացներին իբր էլիտար առաջի վերարտադրության սերմ, կամ երկրորդ տարբերակը, երկրորդ վերսիան որն է, հացահատիկի բերկավակից հետո այդ կոմբայնի բունկերի ստացած այդ հացահատիկային խառնուրդը տանում են սերնազդիչներով, զտում և տեսակավորում են 3 հիմնական խմբի, պարենային նպատակով, սերնացու և ուրեմն անասնակեր, այլ նպատակներով կամ ասում են անասնակեր, պարենայինը դուք գիտեք ճաղաշներին արդեն տալիս են, հացի տակ է գնում, իսկ բանը սերնացուն ցանելու նպատակով, իսկ նա արդեն հավերին և այլն թռչուններին այդ նպատակներով տալով։ Ես օրինակ կասկած ունեմ, որ այն երրորդ տարբերակը, այն անվորակ են փոքր սերնահատիկները, սերնացուի անվատակ դեմ են տվել գյուղացիներին, սաղացրել են գյուղացիների վրա։ Եվ այսպիսի դժգոհություններ, այսպիսի պայմաններ, որ այսօր գյուղացիները շատ դժգոհ են։ Սերնաբուժության առումով բավականին վատ է նաև ասենք բանջարաբուժության մասը, նույն պամիտորի վերաբերյալ, լոլիկի հետ կապված։ Ես հոտվածովել եմ, հանդես եկել, գյուղնախարարությունը նեղացավ ինձանից, ինչ-որ ձևի բորբոքվեց և այլն, ես ասում եմ, այսօր Հանրապետություն ներկրվող այդ պամիտորի սերմերը չեն վերահսկվում, շատ ժամանակ 25 ճանապարհով են դրանք ներթափանցում Հանրապետություն, դրանց մեջ կան ծագում հայրենիք չունեցող սերմեր, դու գիտեք որակի և ծագման սերտիֆիկատներ են հարգավոր, չգիտես այդ սերմը, գենետիկորեն մոդիֆիկացված սերմեր կան, որ դու գիտեք, դրանք սանսապելի են, դրանք քաղցկեղ առաջացնող հիմնական աղբյուրներ են հանդիսանում։ Գնում եք այսօր շուկա, նայում եք, երբեմն պոմիդոր կա, որ վերցնում եք, ամեն ինչի նման է, բացի պոմիդորից։ Պատկերացեք, դա ուտեք արդեն ինչ կստացվի, մարդը ինչի հանդիպում կստացվի։ Դուք բավականին այսպես ներկայացրեցիք, բայց լավ կլիներ, որ մենք ընդհանուր մտենայինք միաց, որովհետև այդ բոլոր հարցերը իհարկե մենք փորձենք լրագրողների հարցերին։ Ընդդեմ ես պատրաստեմ հարցերին։ Պարզապես տեսեք, մենք խոսեցինք վայելահողերի մասին, որը չի օգտագործվում, բայց դուք չասեցիք ինչու։ Այնուամենայնիվ ձեր հասարակական կազմակերպությունը և գյուղնախարարությունը իրար հետ համագործակցություն չեն կրում։ Ասեմ, եթե այդ հարցը պատասխանի մատա։ Նրանք ինչու չեն օգտագործում այդ հողատարածքը։ Ինչու ասենք չի ենթարկում սերմնացում որոշակի վերահսկողության վրա։ Մեզ ավելի շատ ինչուներն են հետաքրքիր, քան պատճառ։ Ուրեմն ասեմ, Հայաստանում Հանրապետության համար առաջի դեմքից սկսած Հանրապետության նախագահ, վարչապետ և այլն բոլորը խոսում են քաղաքացիական հասարակության կայացման մասին։ Մի երկու խոսք ասեմ, որ 2009 թվականին կառավարության և քաղաքացիական ներկայացուցիչների միջև ստորագրվեց մի համաձայնագիր,
քաղաքացիական համագործակցության ցանցի, եսի միջավայրը ասեմ, մեծ ցանցի նախական եմ, այն ժամանակ այնտեղ 120-ից ավելի ոչ կառավարական կառույցներ են մտնում, հասարակական կազմակերպություններ, գյուղատեսական չէ, խառը բոլոր ոլորտների, կրոնական, միջազգային հիմնադրամներ եւ այլն, այսինքն ոչ կառավարական հատվածը։ Այնտեղ ստորագրված է համաձայնագրում հետեւյալ ձևի է գրված, որ քաղ հասարակությունը կառավարությանը հավասար մասնակցություն է ունենալու ծրագրի, կայուն զարգացման ծրագիրը, գիտեք, պետության հիմնական ծրագիրն է, երկարատև ծրագիր է եւ բոլոր ոլորտներն են դրվում այդ ծրագրի մշակման, իրականացման, մոնիտորինգի եւ գնահատման գործընթացներում։ Սա բավականին լուրջ փաստաթուղթ է, որ ակասամանին ասում են, տեսեք, մենք ինչքան դեմոկրատական երկիր ենք, տեսեք, մենք քաղ հասարակության հետ հաշվի ենք նստում նոր, բայց դա ամբողջը սուտ է, ամբողջը թղթի վրա է, ամբողջը ձևական է, դա չի աշխատում։ Մեխանիզմը ո՞նց է։ Մեր քաղ հասարակությունը, որ ունի տարբեր ոլորտներ, բնապահպանության ոլորտ, մարդու իրավունքների եւ այլն, այսպես տարբեր ոլորտներ, հարցերը հուզող ոլորտային խմբերը բարձրացնում են, մտնում են աշխատանքային խումբ, աշխատանքային խմբում փոխնախարարներ են եւ մեր կառույցի ներկայացուցիչները, այնտեղ քննարկելուց հետո մտնում է համակարգող խորհուրդ, որի ղեկավարը վարչապետն է, հանրապետության նախարարներ եւ այլ մեր ներկայացուցիչներ։ Սա հետաքրքիր եւ լավ մեխանիզմ է, եթե աշխատի, իրոք կշահի ժողովուրդը, կշահի հասարակությունը, բայց այդ ամբողջը թղթի վրա է, մենք քանի անգամ ասել ենք, ես մամուլով եմ, հեռուստատեսությամբ եւ այլն, չեն պատասխանում ոչ մի բան, ոչ հա, ոչ չէ, իբր ասում են, ցանկանում են վերանայել այդ ԿԶԾ-ը, կայուն զարգացման ծրագրի գործընթացը։ Տեսնենք կլինի, այնց իրանց ասելով օգոստոս-սեպտեմբերին ցանկանում են վերանայել։ Խնդրեմ, վայելահող չէ, մշակելի հող, դա 494,000 վայելահող է։ Չի մշակում։ Ասեմ, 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 նախ որքան մասը ես ասեցի, որ պետական պաշտոնական տվյալներով իրանք ասում են 37-40, բայց մեր ուսումնասիրությունների իրականում 68-70% է։ Մենք ասում ենք, որ դրա հիմնական լուծման ուղին կոոպերացիա իրականացնում է երկրում գյուղատեսության ոլորտում։ Դեռ մենք 98-ից 20 եւ այլն անընդհատ, եթե թերթերը բացեք, ես իրավունք թերթում, տարբեր թերթերում հանդես էի գալիս, առավոտում եւ այլն, որ սա է ուղին զարգացման, որ պետք է խոշորացնել հողերը, որ մասնատված Հայաստանի պայմաններում փոքր հողակտորներով ձեռնտու չի, աշնաբե չի, եւ երբ կոմունիստները խելոք էին մտածում, նա կոլխոզ սովխոզներ ունեին, ես իհարկե ասեմ, ես սովխոզներին միշտ ողջունել եմ, ես օրեն ողջունում, սովխոզները հիմարություն էին, կոմունիստների հիմարությունն էին, բայց կոլխոզները բավականին լավ հաջողված տարբեր խոշորացված, նայել այդ կոոպերացիա իրանից ներկայացնում, եւ երբ որ այստեղ Սերգո Կարապետյանը սկսեց կոոպերացիայի մասին խոսել, գյուղերում շատերը ոգևորվեցին, որ կոլխոզներ են ներկայանում։ Հիմա տեսեք, մենք ասում ենք, որ պետք է միավորեն այդ հողակտորները եւ պետությունը աջակցի, որպեսզի հողը մշակեն, որտեղ այսօր գյուղացին չասի բախկադա, նա միջոց չունի, նա չի կարողանում հողը մշակել, ձերը կրակն է անգել, աշխատասերը, եթե ասենք աշխատասեր չի ուրիշը։ Հիմա կոոպերացիայի տարբեր մեթոդներ է առաջարկում, մենք դեռ շուտվանից առաջարկել ենք այս պայմանագրային կոոպերացիան գյուղատեսության բնագավառում, մեր կազմակերպության առաջարկած տարբերակն է սա, բայց այսօր ի՞նչ է կատարվում։ Իրա կոոպերացիա են անում, բայց բոլորովին ուրիշ մեթոդով, ասես շփոթության մեջ են գցում։ Ես ասում եի կոլեգիայում, գյուղնախարարության կոլեգիայում ես ներկայացրել եմ մեր տարբերակը, ցան կամուկաց էին, ես ասում եի այնտեղ առաջի հետի կոոպերացիան պետք է սկսել ամենաաղքատ գյուղերից հանրապետության, ներգրավելով ամենաաղքատ գյուղացիներին, են սովամավոր լինում են, մոռացել են նրանց, այդ կոոպերացիայի անվանտակ երբեմն օլիգարխներն են օգտվում, եւ նրանց համար մի քանի բաներ ես առաջ էի քաշում, որ պետք է անպայման պետությունը աջակցի։ Առաջին, լսում եք, ձեր հասնա, առաջին,
ասում էի, ենթադրենք ինչ-որ մի գյուղում ձևավորվեց 50-ից 100 հոկանոց, դեռ պիլոտային, բոսնական ինչ-որ է ձևի խմբեր, 50-ից 100 հոկանոց խումբ, բերեք այդ խմբին մեկ հատ ձրի տրակտեր, իրեն գյուղ գործիքներով տվեք այդ խմբին թող աշխատացնի, տեղից վար, որտեղից տանք ինչ անեք, ասում էի սպասեք. Ճապոնական սակավապահող ֆերմերներին աջակցության դրամաշնորհային ծրագիր կա, որով գյուղտեխնիկա են, այս քանի տարի է Հայաստանի, այդ ժամանակ 61 հատ տրակտեր Նուրնուսի բազայում կանգնած էին, ասեք, խնդրեմ, անվճար տվելա, բերեք մի 5 հատ ասենք արագ ազոտնի, ինչ-որ գյուղերում արեք, 5 հատ Շիրակում, 5 հատ Սյունիքում, աղքա Դեզևի Տավուշ և այլն, բերեք տվեք իրանց, իրանք մտածում էին, ինչ անենք, աղքատին տանք, բայց նրանք ուրիշ ձևի էին մտածում, այդ ժամանակ իրենց ոչ թե հետաքրքրում էր ավելի շատ աղքատ գյուղացուն օգնելու շահը, այլ իրենք ասում էին, թե մանդություն էր, այդ տրակտերը կտանք գյուղապետին, կասենք այսքան ձայն կբերեցնես, իրենց շատ հետաքրքրում էր, թե գյուղացին կարդագաղթի կգնա երկրի սովամա կլինի, ճիշտ է, խոսում են, մեր ազգը փրկենք, գյուղացու վիճակը լավացնենք, բայց դա բարդ է. Սերգո Կարապետյանը հայտարարում է, որ ես գյուղացու կողքին կանգնած եմ, ամեն ինչով օգնում եմ, մի քանի այ ար հեռուստաընկերությունը հետաքրքիր բան է անել, YouTube-ում կարող եք դուք գտնել գյուղնախարարի ձախողումները վերնագրով երկու առանձին կլիպներ, երբ որ գնացել են գյուղերը, հետո նրանից հետո գնացել գյուղացիներին հարցրել են, գյուղացիքը ասում այդ նախարարը թողել չկա մեր գյուղ, գալիս են ախր գիտեք ինչ, ես էլ եմ իրա տեղը, երբ որ գյուղ եմ գնում, զգուշ պետք անես գյուղացիդ խոսալուց, եթե մի բան խոստանում ես, պետք անես, եթե մի բան չես կարող անալու անես, մի աս այդ բանը, կամ 10 բան, երբ որ առաջարկեցին քեզ, գոնե 10-ից մեկը լուծի, ոչ թե գնա դատարկ բարդ, տեսեք, օրինակ ես հասարակ բան ասեմ, ինքը ասում է, ես մի գրամ գյուղ մտեր չեմ թողի, որպեսի գյուղացին կորցնի, մնա, փչանա և այլն, անցած տարի մենք դիմեցինք կաղամպի համար, Եղվարդից մեր կառույցի անդամները խնդրել էին օգնել իրացման, բացարձակ ոչման չարեց, այս տարի դիմեցինք Մարտունիից 1000 տոննա կարտոֆիլ, այն աշնանից մնացել էր գյուղացիներին, նոր կարտոֆիլը դուրս էր եկել Մասիսում, Էջմիածնում և այլն, 5 կարտոֆիլը մնացել էր, խնդրեցինք ասենք օգնեք 1000 տոննա կարտոֆիլ, մի հետքան էլ Վարդենիսում կա, բացարձակ ոչման չարեց, եղբայր, եթե դու ոչ մի բան չես անում, հել այդ արարի ասայի ինձ հետ գործ չունեք, ես իրացնող չեմ, ես չեմ կարող անել, եթե դու հայտարարում ես, բարի եղի տեր կանգնի քո հայտարարությանը, գնա օգնի, որպես այդ կարտոֆիլը իրացնեմ, կներեք, ձեր հարցը ես լրիվ ասեցի, փաստորեն 67-80% չի մշակվում, և մենք առաջարկել ենք կոնկրետ լուծում, այստեղ լրիվ գրված է, և գյուղնախարարությունը տեղյակացրել, կներեք, սա քննարկում է եղել, մասնակցել են և մասնակիցներ, գիտնականներ, ֆերմերներ, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, գյուղի փոխնախարար, բաշխության պետ, բոլորը հավանության են դրել, ուրեմն գիտեք ինչ կա, նախ կոլխոզներից վախենալ պետք չի, կոլխոզ չեն էլ կարող անել, կոլխոզը ես մի քիչ կարող է տարօրինակ հնչի, ես իմ տարիքը նենց է, այն տարիներին էլ եմ աշխատել, հիմա էլ եմ աշխատում, ես նոր քիչ առաջ ասեցի, կոլխոզը շատ հաջողված տարբերակ էր, սովխոզը նույն կոմունիստներինն էր, հիմարություն էր, բայց կոլխոզի ժամանակ պետությունը աջակցում էր, հսկայականակ, որ գյուղը մտնեիք, մեքենատրակտորային պարկեր կային, կոմբային, տրակտը, գյուղտեխնիկա լիքը, ֆերմաներ էին կառուցում ամենահարմարավետ պայմաններով, ամեն ինչ կար, այգիներ էին հիմնում, հողեր էին մելորացվում, հիմա չկան այդ բաները, հիմա ամեն գյուղացի առանձնացի իր գլխի չարնա տեսնում, ոնց է այսպես ասած աշխարհից կտրված, շատերը հերոստացություն չեն նայում, ոչ ինֆորմացված են, ոչ բան գիտեն, գալիս անձությունները հիշում են գյուղացիներին, գալիս են, էսին ջան, ախպե ջան, էսին ջան, արի 5000, 10000 դրամ կտամ, արի էս բանին ընտրիպսիո, էսա, էս մեր ժողովրդին էլ էս խեղ գյուղացիության են, հպարտ գյուղացին առաջվա, հպարտ գյուղացին վերա ածել մուրացկանի, մուրացիկի ատարել եսում, տգեղա, վերանս չի բրնում էդ բարեն ասեմ, ստիպած եմ ասում, բոլորս էլ գիտեն դա, այլ հարցեր կան, ընդեմ, ուրեմն
սորեն ազնու բագասը իրոք ես եմ համաձայն ես ասեմ որ դերսի խաղը բավականին լավ բերք է սպասում գիտեք այստեղ ես մի հետաքրքիր բան ասեմ յուղացին գիշերը չի քնում չաչաչվում պատկերով ինչ որ ձևի բարքերով ինչ որ ձևի գնում պարադանուց մյուս վերևն էլ անընդհատ նայում է հանկարծ կարգուտը չկա եւ այլն հանկարծ լավ բերք է ստացում յուղնախարարն ասում է այսքան բերք ստացա եղբայր մեկ էլնի հասնող դու ինչ ես արել այդ գործում որ դու քեզ ես վերադրում բերք նա ինչ արումով ես ասեցի մտքի բանջարեղենի արումով բավականին լավ բերք է ստացվում հասարակի արումով պրավալ գնաց եւ պրավալը հիմնականում ճիշտ է նախարարությունը կապում է իր եղանակի բանը շուտ եկավ, գազունը շուտ վերջացավ, մյուսը բան եղավ, անձրներն էին քիչ, ինչ որ ձևի պատճառաբանություններ է բռնում, բայց իրականում ես նոր ասեցի, իմ կասկածներն են էլ, որ այդ էլիտայինի, էլիտար սերնացուի առաջի վերադարձությունը չի հասել գոյացում, Ռուսաստանի բերածի ստացածը, էլիտայինը Ռուսաստանի բերածն էր, որ ցանեցին ստացան առաջի վերադարձություն, դա չի հասել գոյացում. Կամ դրա, ոչ թե սերնացուն է ասել, այն որ ասեցի անասնակեր են օգտագործում, նա այն տվեց սերնացուի փոխարեն։ Սա իմ կարծիքն եմ ասում։ Հա՞։ Կամ մեխանիզմ կա դա պարզելու, ասում դա հետաքննություն պետք է լինի ասում։ Չէ, լաբորատորիա գիտեք ոնց արդեն սերմը ցանել են, էդ ի սկզբից պետք է նայվել։ Ուրեմն գիտեք ոնց է, սկզբից որ բերել տվել են գյուղացիներին, գյուղացիները ոգևորվել են, դա պետք է մեկը մեկի հարաբերությամբ, մեն էլիտարը մեկը երկուսի հարաբերությամբ, սա մեկը մեկի հարաբերությամբ պետք է փոխհատուցեն, կամ այնտեղ ուտանասուն դրամ է կարծել, կամ սերն են տալիս, կամ այդքան դրամ գումարը, այդ գյուղացիները մտածում է, դե ուտանասուն դրամն ինչ է, հեչ որ բան չէլի չցանեմ, էլ կտամ հավերեք ուտեն, էլ էժան բան է, ուտա, սա է, Եթե բաժանել են, չգիտեք այդ բաժանելու պրոցեսը ոնց ամեն յուղացին գնա իրանը կվես լի բերի ցանի արակ բան, մենք էլ վստահել ենք ասել ենք երևի առաջի վերադարձությունն է բան, բայց աստուծո մենք ասենք ինչ է եւ ենթադրությունները դա այդ առաջին վերադարձության որակյալ եւ անորակ մասը ես հասկանում եմ դժվար է ցանելուց հետո ճշտը բայց ուրիշ սոր լինելը կարծում եմ հնարավոր է չէ լաբորատոր կանանելու լաբորատոր հետադրությունը գիտեք ինչ այսօր մեր սերմերի տեսություն գոյություն ունի։ Նրանք, ես քանի անգամ ասել եմ առետայավել ասել եմ, սերմի ծագման որակի վերաբերած սերտիֆիկատ են տալիս, առանց ունենալու համապատասխան սարքավորումներ։ Ես զարմանում եմ, ես իրեն ասել եմ, ո՞նց ես դու այդ թղթերը տալիս։ Գալիս է պամիդորի սերմ, երկու, մեկը Ֆլորիդայա, ասել մեկն էլ մի ուրիշ սերմա։ Ո՞նց ես դու տարբերում այդ սերմերը իրարից։ Դու չունես այդ ձևի լաբորատոր։ Իրանք հենվում են ուղեկցող փաստաթղթերի վրա, որ երկրից որ գալիս է, այնտեղից ուղեկցող փաստաթղթեր է։ Հա, այդ ձևի, այնտեղից ինչ թուղթ ուզենան, այդը կբերեն կներկայացնեն։ Մենք բարձացել ենք ինդիայից այդտեղ լաբորատորիաների չլինել, չունելու հարցը։ Չունեն, իրանք այդքան սարքավորումներ չունեն։ Խնդրեմ։ Չնասեն ու երկու տեղի պատասխանեմ։ Ուրեմն եթե ժամանակին Հայաստանի կարգին դիրություն անեին գյուղատեսյանը, ես ի նկատի ունեմ հողի սեփական աշունովից հետո, Հայաստան ուներ լայն հնարավորություններ զարգացած ագրարային երկիր դառնալու համար։ Ես ինքս ասեմ, փակ ծրագրով առանձին ուսումնասիրություն եմ արել Թուրքիայի գյուղատեսյունը, Թուրքիան, գիտեք, Եվրոպայի շուկայի 30-40% գյուղատեսական մտերկներով հիմնականում Թուրքիայից է ներկելու։ Մեծավոր Արևելք, Աֆրիկա եւ այլն թուրքականն ամենաշնորհակալ բոլոր տեղերը ինքնա։ Ճիշտ է, ասենք մենք Թուրքիայի ծավալները չունենք, մեր ավելի քիչ է, բայց մենք էլ կարող ենք լավ արտադրել։ Նախ առաջինը ես կուզենայի անդրադառնալ սննդի անվտանգության տեսակետից, այդ
մշտական մեր հետ չէ։ Գիտեք, մեր ազգը մի քիչ այն ձևի բնավորություն ունի, ճոխացնի, մեծացնի, մեր պամիտորը ուրիշա, մեր միսկ ուրիշա, մեր ես ուրիշա, այն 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 եվ այն։ Եկեք այդ ուրիշը մի հատ էլ հետաքրքիր ուսումնասիրություն անենք, տեսնենք ուրիշա, թե ուրիշի։ Նախ հողերի վիճակին, այսինքն այն միջավայրը, որ պամիտորը սերմակցում ենք մեջը և տեսքա տալիս, միջավայրը տեսնենք ինչպիսին է։ Մեջի տարիներին հողերը լավ չեն մշակվել։ Եվ չմշակվելու պատճառով վարակված են բազմաթիվ գյուղատեսական հիվանդություններով և վնասատուններով։ Չէ, ես սա ասեմ, ձեր ազգի աշխարհակլիմայական տեսակետից, եթե մենք հողերը չկորցնենք, նորմալ գյուղատեսում վարենք, կարող ենք։ Հայաստանը գիտեք, Հայաստանի բնակլիմայական պայմանները շատ տարօրինակ են։ Մենք ունենք շատ ցածրադիր տեղ, Դեբեդավան գյուղը 375 մետր ծովագերից։ Եվ ունենք Արագած սարը 4090 մետր։ Եվ այս տարբերությունը տարբեր գոտիներում տարբեր է։ Մենք չենք կարող բոլորը համաշխարհային մրցունակը մրցունակը, բայց մենք այդքան քանակություն չունենք։ Չէ, չէ, հարց է տեսանք, որ ասենք օրինակ ես ինչքան հասկանում եմ, Գրիգորի հարցը հետերան է, որ ասենք Ռուսաստանում 1 հեկտարից ստացվում է այսքան ցենտեր ծորում։ Հայաստանում կա այդպիսի տեղ, որպեսզի այդ հեկտարից ստացվի այդքան ծորեն։ Հնարավոր է դա, թե չէ։ Ուրեմն, եթե հողերը նույնքան համեմատելի գոնել, այսպես ասեմ։ Ուրեմն, որպեսզի մենք ստանանք լավ բեր, մի քանի կարևոր գործոններ գործում են։ Առաջինը ճիշտ ագրոցել կուկայի կիրառություն։ Մենք ճիշտ չենք կիրառում։ Իրանք ճիշտ են կիրառում, մենք ճիշտ չենք կիրառում։ Հարց ասում եմ, ճիշտ կիրառելու պայմաններում արդյոք հողը մրցունակա իրան հողի հետ։ Հա, ինչի՞ մրցունակ չի, եթե պայմանները դեպի նույնն են, ինչի՞ մրցունակ չի մեր։ Կլիմայական պայմանները դուք։ Դե կլիմայականը ասենք, ասենք ամենտեղ ամեն ինչ չես կարող աջեցնել։ Բանի լեռնային, նախալեռնային շրջաններում հիմնականում հացահատիկա, անասնակերա, դա է, այնտեղ չես կարող գնալ բանջարեղեն մշակես կամ ինչ-որ։ Ուրեմն, եթե այսօրվա այս գյուղնախարարությունն ենք նայում, պետք չի, բայց ընդհանրապես պետք է։ Խնդրեմ։ Ես կներեք, այդ հացի իմ ասածի շարունակեմ, թե չէ, մի երկու բառ նախադասնով, եթե թույլ կտաք, որ ասեցի, հողերը վարակված են տարբեր տեսակի հիվանդություններով և վնասատուններով գյուղատեսակը։ Խլուտներ, բազմաթիվ հողեր կան, դաշտային մկներ, մորեղներ և այլն։ Բացի այդ հիվանդությունները տարածված, կա ագրոքիմիական ծառայություն, հողագիտության ինստիտուտ և այլն, որ պարտադիր պետք է գնան հողի նմուշ վերցնեն, գան ուսումնասիրեն և այդ հողերը բուժեն, ոնց որ մարդուն են բուժում և այլն, չի արվում դա, բյուջեից գումարներ է գնում նախատեսված և այլն, չի արվում, թղթի վրա։ Հա՞, թող փակեն, մենք ասել ենք այդ մասին, թող փակեն, հա։ Մյուսը, ոռոգման ջուրը, էլի այդ նույն ջուրն էլ ա չէ գնում պտուղի հասնում, չի ստուգում ջրի որակ, անալի չի արվում։ Մյուսը, սերմը, ու մի ձեռը ինձ էլ նորքիչ առաջ ասեցի, չէ, անվորակ սերմեր, վտանգավոր, գենետիկորեն մոտիվ, գալիս այդ սերմը ցանում են, դա պտուղի, ինչ պետք է դա։ Մյուս գործոնը, պարարդանյութը, ազոտական պարարդանյութը գալիս ա վրեն 34 ա գրած, բայց իրականում շատ ցածր ա նրա մեջ այդ ազոտի պարունակությունը։ Թունաքիմիկատը, անհայտ ծագում ունեցող թույներ են գալիս, Ադրբեջանից թույներ են գալիս, տարբեր տեսակի, չգիտես այդ թույնը օգուտ է տալիս, թե կարող է վնասը ավելի շատ է դրա։ Եվ այդ արդյունքում պատկերացեք, ստանում ենք մենք պտուղը, եվ այդ պտուղը այդ մեր գոված, այդքան որ գովաբանում ենք, թե հայկական պտուղն ուրիշ է, հայկական միտն ուրիշ է, ապա դուք պատկերացեք ինձ ձեր ուրիշ է։ Խնդրեմ։ Thank you.
Գիտեք ինչ կա, ես կարող եմ ասել, որ նախարարը բաց այդ հայտարարումը, երբ ձեզ լրագրողների դել է հայտարարում, որ ես տեր եմ կանգնելու, վերջի գրամներ մտերելու եմ, որպեսի չմնա։ Թող բարի լինի պետական մարմինը, եթե հայտարար ուրիշ բան, նա ասի, գիտեք ինչ, ես չեմ զբաղվում մտերումներով, ես չեմ կարող այսօր, ես ռազմավարություն միջամնակ նախարարները, գյուղնախարարները սովորություններին օգտագործում են։ Մենք այդ ձևի հասցելով չենք զբաղվում, մենք միայն ռազմավարություն ենք մշակում։ Եթե ինքը անում է, թողա։ Ճիշտ ասած, տեղյակ չեմ Շիրակից այդ բան, բայց ուսումնասիրեմ մոտ ժամանակներս, ինչքան է։ Դե գիտեք, կարտոֆիլն էլ դարձել է որոշ մարդկանց բիզնես։ Այսօր փոխնախարարներ, բաներ, ամեն մեկը իր կարտոֆիլի բիզնեսն է անում։ Սերնացուն չի էլ վերահսկվում, ինձ ձևի սերնացուն են տալի, ծլունակա, ծլունակ չի, նույն հացահատիկը տեսակ արդեն։ Ներս պարլումը արդեն գյուղնախարարը, եթե ինքը խոստացել է, ես կարծում եմ իրան պետք է դիմեք։ Մենք հետամուտք կլինենք։ Իրեք ոնց է, մերը հասարակական կազմակերպությունը, մենք այդքան հնարավորություններ բաներ չունենք, ոչ իրացնում, իսկ նախարարությունը բյուջեից ֆինանսավորումը, համաշխարհային բանկի փողերը ուտում են իրանք, չգիտես ինչ գումարներ են մտնում, ունեն հնարավորություն։ Ես նոր օրինակ ասեցի, որ բարձրացրել ենք մատունի կարտոֆիլի հարցը, վարտենիսի կարտոֆիլը, 1000 տոննայով կարտոֆիլը մնացել է գյուղացիների ձեռքը, չեն կարող, մեզ եկան խնդրեցին, բա գրեցին թերթերով էլ միգուցե հանդիպել եք, գյուղնախարարին էլ դիմեցին, բացարձակ։ 1000 տոննան չի կարելի։ Չէ, սերնացուի մասին չի խոսքը, աշնանը որ ցանել էին, այստեղ արդեն գարնանացանը կարտոֆիլը ստացվել էր, արդեն շուկայում նոր կարտոֆիլը դուրս էր եկել, այն հին կարտոֆիլը չէր իրացվում։ Եվ պաստորեն և դիմել էին գյուղացիների միակ ապրուստը դա էր, այդ կոմոսկի այդ կարտոֆիլը իրացնել։ Չէ, հետի ավելի պարենային նպատակով կամ անասնակեր պետք է օգտագործեն, կամ են երկուսը պետք է օգտագործեն, ոչ մանով տիրություն չարեցին։ Շատ լավ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ։ Ես եմ շնորհակալ, հարցեր չկան ուրիշ։ Չէ, կարծես թե հարցեր չկան։